Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր օնլայն տարբերակով մեզ հյուր է Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը։ Բարև ձեզ, պարոն Աբրահամյան, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Այո, նորեն ես իմ գոմենն ալ կպարեմ ձեզ։ Պարոն Աբրահամյան, տարածաշրջանում վերջին օրերին կատարվում են մի շարք իրադարձություններ, որոնք թերևս կուզենանք այսօր ձեզ հետ վերլուծել։ Թուրքիան առաջարկեց դիվանագիտական հարաբերություններ հաստատել։ Ինչու հիմա, ինչու է հենց հիմա Թուրքիան այդ առաջարկը կատարում, հաշվի առնելով այս իրադարձությունները, որոնք կատարվում են այժմ։ Այո, մեր պատասխանատվությունն է ճիշտ ներկայացնելու համար մեր ժողովրդին այսօրվան այսօրվան քաղաքական քայլերը, որ կկատարվեն, որ անշուշտ լուրջ հետևանքներ ունին, կապված ընդհանուր հայկական հարցի, կապված ընդհանուր հայության իրավունքները և կապված անշուշտ մեր ամբողջականության վնասները, որ պիտի, եթե այդպես կշարունակվի, պիտի ունենանք։ Պետք է անդրադառնանք հիմա հիմնական խնդիրի դիմաց, որովհետև ինչպես որ կտեսնակ, մեր ընդհանուր վնասները սկսել են սեպտեմբերի 27-ից 2020-ը և արդեն Արցախյան պատերազմը սկսան։ Եվ այն ժամանակ պետք է հաշվի առնենք, որ մենք գտնվեինք Սևրի դաշնագրի 100-ամյակի մեջ, ասենք թե ամեն ինչ մտածված էր, որպեսզի Սևրի դաշնագրի 100-ամյակը չզոհացնեն։ Եվ այդպես չզոհացնեցին, պետք է հասկանանք, որ Սևրի դիմաց, Սևրի դաշնագրի դիմաց մի քանի ուրիշ պայմանագիրներ ստորագրեցին, նորեն Սևրի դաշնագիրը չզոհացնելու։ Մենք այստեղ կխոսենք Մոսկվայի պայմանագրի մասին, Քարսի պայմանագրի մասին, մինչև Մոսկվա ունեցել ենք Ալեքսանդրոպոլի պայմանագիրը, վերջը ունեցանք Լոզանի պայմանագիրը և վերջին պայմանագիրը Անգորայի պայմանագիրն էր Գլիգիո հետ կապված։ Հիմա նվազագույն մեր դիմացը կատարվեցավ, ստորագրվեցավ 5 հատ պայմանագիրներ Սևրը չզոհացնելու համար։ Հիմա ինչ ասկացանք, ասկացանք, որ այդ պայմանագիրները, որ ստորագրեցին, չի բավարարել Սևրը չզոհացնելու, ադորամար այդպես մեծ կոալիցիոն ստեղծեցին և արձակվեցին Արցախի վրա։ Հիմա որևէ ձևով Արցախի դիմաց գերզ օրագարկ ներկայացրեցին, որ անունը Արցախի ճանաչում, հիմա ինչ նորեն գսեն, նորեն սյանցյալակա, ինչպես կճանաչվի Արցախը, ստակ չի իրականության, բայց անունք ասենք թե հայության գոմեն, ասենք թե հայկական քաղաքական ուժերու գոմեն, ոչ հայության, ներկայացնեցին հարցը որպես Արցախի անկախություն, բայց վերջի վերջո Արցախի անկախության մասին չենք խոսում, Արցախի ճանաչումի մասին կխոսենք։ Այդ օրագարկը Սևրի դեմն է, ասենք թե Սևրի դաշնագրի դեմ օրագարկը է, որպեսզի նորեն փորձեն չզոհացնել Սևրի դաշնագիրը։ Վերջիններս մտածեցին ուրիշ օրագարկը, երկաթուղին ստեղծեն դեպի Պարսկաստան և դեպի Ռուսաստան, այս իրականության դեպի Ադրբեջան, որպեսի այդ երկաթուղին անցնելով Նախիջևանին մեջ, գարգավորեն վերջնականապես Նախիջևանի ստատուսը և ոչ մինակ լա որպես ինքնավար անդրադառնալ, բայց ուղղակի լա Ադրբեջանի մաս։ Իսկ այդպես եւ իրոք դեֆակտո չի դառնում Ադրբեջանի մաս։ Ոչ դեֆակտո, դե յուրե, հիմա ովևէ չափով դեֆակտո մաս է կազմում Նախիջևանը, եւ եթե կտեսնակ Մինսկի գրուպը ովևէ չափով անշուշտ չի խոսի այդ մասին, բայց գլերեն է դարկավիճակի դիմաց։ Ինչ է միտքը այստեղ,
Նախիջևանը դե յուրե անձնել Ադրբեջանի at երկար ուի միջոցով աստադել ամբողջ արաբերությունները Նախիջևանին հետ, որ այդ արաբերությունը հիմա նշված է, որ սահման պիտի լինի, նշված է, որ արդեն պիտի, եթե կուզես մտնել Նախիջևանը, պիտի անշուշտ գնացքով պիտի քո անձնագիրը ցույց տաս, նշված է, որ վիզան պիտի ստանաս, և այդ ձևով, ասենք թե դե յուրե Նախիջևանի կարգավիճակը կմիացնեն Ադրբեջանին։ Հիմա նույն խնդիրն ալ պիտի այդպես կմտածեն, որ նույն խնդիր տող մեջտեղ բերեն Արևմտյան Հայաստանին։ Ասենք թե եթե առանց կետը գտարնա միջազգային սահման մը, ինքը գտարնա ոչ անշուշտ Արևմտյան Հայաստանին հետ միջազգային սահման, գտարնա Թուրքիոյի հետ միջազգային սահման, և այդ ձևով արդեն նույնիսկ ձրակիրը մղկա, այդ քիծը փանալ չէ, ասենք թե շատերը, ասենք թե առաջարկեցի նույնիսկ Ամերիկայի կողմեն, նախագահն առաջարկեց, որ արդեն այդ քիծը բացվի, բայց ինչ պայմաններով պիտի բացվի, պիտի բացվի, եթե անշուշտ Հայաստանի անհրաժեշտությունը գճանշնա առակցքերը որպես միջազգային սահման։ Այդ ընդհանուր ծրագիրը գտանի մեծի իսկապես փակուղի ճանապարհով, որովհետև նույնիսկ Հայաստանի անհրաժեշտությունը ինքը շրջապատման մեջ նալ կմնա, ասենք այդպես չէ, որ այսօր գրնան փանալ, վաղով պիտի գրնան թագել, ասենք թե չի մտածենք, որ մշտական լուծում է նույնիսկ Հայաստանի անհրաժեշտության համար։ Մենք այլ գտեսնանք Վրաստանի և Արևմտյան Հայաստանի քիծը, որ այսօր որտեղ պոստերը կան, թուրքական պոստերը կան, Թուրքիա իշխանության կողմեն գրնան թագել այդ պոստերը, որովհետև չանցնես ախալքալակի միջոցով կամ Վալեի միջոցով, մտնես օրինակ Բաթումի միջոցով Արևմտյան Հայաստանում։ Անդրադառնալ ամեն ինչ մտածված է, եթե ամբողջ հայությունը կմտածի, որ այդ օրագարկը և այդ ձրագիրը լուծում է Հայաստանի անհրաժեշտության համար, ես պաշտոնապես կասեմ, չէ, սխալ եք, բոլորը սխալ եք, որովհետև այո, կգնա ժամանակավորապես այդ ճանապարհները աշխատին, չի աշված, որ շատ գզիչեք, ասենք թե գզիչեք ձեր բոլոր իրավունքներուն, որ այսօր աշխարհը ընդունեցավ և աստատվեցավ, բայց դուք ավելի շատ շրջանակպան մեջ կմտնեք, որովհետև երբ կուզեն, արդեն կընդունենալ կամ փակել այդ ճանապարհները Նախիջևանի միջոցով, Արևմտյան Հայաստանի միջոցով, ասենք թե իրենց համար արդեն խնդիր չէ։ Եվ նայեք նորենալ Բերձորի Լաչինի ճանապարհը մեջտեղ եկավ, և ասին, ինչպես որ մենք հնարավորություն ենք տալիս ձեզի, որ կարող եք Արցախ գնալ, դուք էլ թողեք, որ մենք էլ Նախիջևան մտնենք։ Ասենք թե ամեն ինչ մտածված է, մի մտածեք, որ օգուտ հայությանն է ադամեն ինչը, օգուտ հայությանը մեկ հատ օրագարկը, որ եթե մենք պատերազմի պատճառով գործովեցինք կամ պատերազմի պատճառով այսօր Ադրբեջանը և Թուրքիան վերնագրվեց մեր հայրենիքը, չի նշանակե, որ այդ հայրենիքը իրավանական տեսանկյունից մերը չէ։ Նորեն գսեմ ձեզի, նայեցեք Մուստաֆա Քեմալը մտավ Արևմտյան Հայաստան, սեպտեմբերի 27-ը 1920, բռնագրվեցավ ամբողջ մեր տարածքը, բայց մինչ հիմա գուիմա գուզեն, որ այդ օկուպացված վիճակը ստորագրեն, որպես արդեն
վերջնականապես ընդունենք, որ այդ վիճակը վերջնականապես այդպես ընդնա, որ արդեն սա Թուրքիանն է, բայց մենք չենք ընդունում։ Պարոն Աբրամյան, եւ վերջապես ինչու հենց հիմա սկսվեց Թուրքիայի կողմից այս առաջարկությունները, եւ արդյոք Արևելյան Հայաստանի կողմից որևէ նախապայմաններ չպետք է առաջ քաշվեին, որովհետեւ երկուստեք պնդում են, որ առանց նախապայմանների են ցանկացած ներկայացուցիչների տեղակայումը կամ դիվանագիտական հարաբերությունների հաստատումը, միթե միչև սա տարված աշխատանքները պետք է փոշիանա։ Չնայեցեք ինչու հիմա, որովհետեւ պրոսեսին մեջ ենք, օրագարկին մեջ ենք, ես այդ Թուրքիո եւ Ադրբեջանի օրագարկին մեջ ենք։ Այսինքն կարող են արագ լուծում տալ այս հարցին։ Նայած Հայաստանի Հանրապետության որոշումը, Թուրքերը, նայեցեք ինչ կկատարվի, առանց նախապայման ասկացանք, ասենք թե Հայաստանի Հանրապետությունը ինչ նախապայմաններ կգնա ներգայացնել այսօրվա Թուրքիա դիմաց, որովհետև այդ անդրադառնությունը ստեղծվել է 1991-ին պաշտոնապես։ Մեր հայությունը պետք է ասկնա, որ այդ այսօրվան Հայաստանի անդրադառնությունը անջատվել է ընդհանուր Հայաստանի անդրադառնության, որ ճանաչումը ստացել է 1920-ին, անջատվել է առանց իրենց ներգայացնելով որպես իրավահաջորդ կամ շարունակական պետություն։ Իսկ կարող է Արևելյան Հայաստանի կառավարությունը որոշել ողջ հայության ճակատագիրը։ Չէ, չեն գրնար։ Դե յուրե չեն գրնար։ Դե ֆակտո, ասենք թե քաղաքականորեն գրնան են էլ։ Եվ այդպես կկատարվի նույնիսկ Արցախին հետ կապված, հիմա նույնիսկ Նախիջևանին հետ կապված, արդեն մենք դեսնանք, բարձ կդեսնանք, որ այսօրվա Հայաստանի անդրադառնության իշխանությունը կորոշի նույնիսկ Արևմտյան Հայաստանի կառավարության դերը, ասենք թե նորեն գսեմ, Նախիջևանը չի պատկանի Հայաստանի անդրադառնության, Նախիջևանը պատկանի Հայաստանի պետության, որ ճանաչում ստացավ 1920-ին։ Եվ նորեն կկրկնեմ, Հայաստանի անդրադառնությունը, որ անկախացավ, մեզ մեջ անկախացավ իրականության 1991-ից, մեր դեղը պայմանավորվելու համար ատլիազորություն չունի, և մենք չենք դալիս ատլիազորություն։ Ասենք թե ինչ որ պիտի ստորագրվի և Ադրբեջանի հետ, Արցախի և Նախիջևան հետ կապված, և Թուրքիո հետ, Արևմտյան Հայաստանի հետ կապված, ոևէ լիազորություն չունի։ Եվ նորեն գսեմ, նույնիսկ եթե դեմոկրատական դեսանգյունեն 400,000 Հայաստանի անդրադառնության հայերը քվարկեցին և ցայն դվին այսօրվա Հայաստանի իշխանության, Հայաստանի իշխանությունը չունի ատլիազորությունը ամբողջական Հայաստանի դեղ ոևէ փաստաթուղթ ստորագրելու, ինչպես որ հայտարարեցավ նույնիսկ բարոն Նիկոլ Փաշինյանը, որ ինքը լիազորված չէ Արցախի ժողովրդի կողմեն։ Սակայն տեսանք, որ նոյեմբերի 9-ին ստորագրվեց փաստաթուղթ, որը որ Հայաստանի կողմից էր։ Ճիշտ է, բայց ինքը հայտարարել չէ, որ լիազորված չի։ Հակառակ բանը տեղի ունեցավ։ Նույնպես նա Արևմտյան Հայաստանի հայության կողմեն ոչ մեկը լիազորված չի, ոևէ փաստաթուղթը մեր իշխանության դեղը ստորագրելու։ Ասենք թե ինչ կկատարվի այստեղ։ Կկատարվի, որ մի ուրիշ պետություն դե ֆակտո ճանաչված գվորոշ է մյուս պետություններուն համար, արևան պետություններու համար, կարգավոր է իր վիճակը թշնամի պետություններուն հետ։ Նայեցեք, իրականության ոչ մի հիմքը չունի այդ ամեն ինչը, որովհետև իմ հայությունը պետք է ասկնա, որ այսօրվա Հայաստանի անդրադառնությունը փոխվել է, դուրս եկավ 1920-ի Հայաստանի պետության, և իմա ինքը չի կարողանա որոշել ամբողջ հայության դիմաց։
չի կրնա։ Պարոն Աբրեմյան, թերևս շատ հաճախ ձեզ դիմում են նաև այս հարցերով այն մարդիկ, ովքեր որ ձեզ ընտրել են, նաև ձեզ աջակցում են եւ Արևմտյան Հայաստանից եւ Արևմտյան Հայաստանից դուրս աշխարհի տարբեր երկրներում, հաշվի առնելով նաև Արևմտյան Հայաստանի դիվանագիտական ներկայացուցչությունները, այ ինչպես են մտածում տարբեր երկրներում գործող հայ համայնքներն այս մասին։ Այսինքն նորեն անդրադառնանք Ֆրանսիայի հայության ամանքի, Ֆրանսիայի հայությունը ունի մի քանի ղեկավարներ, ամանքները ունին ղեկավարներ, որ այդ ղեկավարները Փագուղի ճանապարհով, Փագուղի օրակարգով գտանին ամանքը, որպեսզի ամանքը ինքը իրեն իրավունքները չի պաշտպանի Ֆրանսիայի դիմաց։ Ինչ իրավունքներ ունի ադամանքը։ Ադամանքը ուղղակի ցեղասպանությունից փրկված ամանքն է, դեղափոխվեց 1920-ից ի վեր, դեղափոխվեց ին Ֆրանսա, կամ նույնիսկ առաջ Աբդուլամիդի ճարտարի ժամանակ, եւ ադամանքը մասնավորապես ու իրավունքներ ունի բանջել Ֆրանսիայի դիմաց։ Այդ իրավունքները տարածքային և նույնիսկ ադուցում քիլիո հետ կապված օրինակ ադամանքը, ասենք այդ ղեկավարները, որ կան հիմա եւ գային այն ժամանակ, չաշխատեցան, որպեսզի ադամանքը ադ պատետը ներգայացվի Ֆրանսիայի դիմաց, եւ ամեն ինչ ըրին, որպեսզի չեզոքացնեն ամանքի իրավունքները, կներգայացնեն ծեզի Ֆրանսիա հայության որպես օրինակ, բայց նույն բան կգադարվի, կգադարվեցա նաև մյուս երկրների համայնքներում։ Իմի այդպես ներգացված եմ հիմա, որ այդ հայությունը ոչ մի իրավունքներ չունի, այդ հայությունը լրիվ չեզոքացված է, այդ հայությունի օրագարկը բացի հայկական ցեղասպանություն, ասենք դա ցեղասպանություն հայկական չէ, նրանսի թուրքական է, բացի հայկական ցեղասպանություն, ցեղասպանության ճանաչման ուրիշ օրագար չունին, եւ ստեղծեցին իմա նոր գերս օրագարը ցեղասպանության դեմ, ասենք դա ցեղասպանության ճշտողականություն, որպեսի նորեն հայությունը չի աշխատի, չի պահանջի իրենց իրավունքները ադ պետություներում թիմած։ Այսինքն կարող ենք ասել առաջին կեղծ օրակարգը, որը հենց ցեղասպանության ճանաչումն էր միայն, երբ դա սկսեց արդեն բացահայտվել, երկրորդ օրակարգը բերվեց դրա ժխտողականությունը։ Այո։ Կարող ենք այսպես ասել։ Դուք լավ ճիշտ նշեցիք, միայն բառը շատ կարևոր է այստեղ։ Իհարկե։ Անշուշտ նույնիսկ Արևմտյան Հայաստանի, Հայաստանը աշխարհի ցեղասպանության ճանաչման։ Այս ոչ միայն ցեղասպանության, օրինակ Բոլիվիան, նաև մենք ունենք այլ պահանջներ եւ իրավունքներ Բոլիվիան ադ կողմեն որպես պետություն շատ ճիշտ ձևով 2015-ի ձևակերպել է, որ ճաշնա հայերի դեմ կատարված ցեղասպանություն 1915-ի մինչև 23 կատար ժամկետն ալ կարևոր է այստեղ, և հայության իրավունքները ամեն ինչ շնորհքով նշված է, և այդ տեսակ ճանաչմանը իրենց օրենսդրական մարմինի կողմեն մեզի համար շատ մեծ քայլ մնա, որովհետև կարողանանք մեր իրավունքները պաշտպանել այդ տեսակ ճանաչմանի դիմաց։ Նույնպես Ռուսաստանը, որտեղ ճանաչվել է, որ կատարվել է հայերի ուղղանդեպ ցեղասպանություն 1915-ի մինչև 1922 Արևմտյան Հայաստանի տարածքում, սա շատ կարևոր եւ երեք անգամ դումա ռուսական դուման ջանսավ իրական դեպքը։ Ադորավար Ֆրանսիայի հայության դոմեն նորեն կկրկնեմ, այդ մարմիները, որ ամանքը գեղեկավարեն, չեզոքացնեցին ամբողջ ամանքի իրավունքները, և գտանին ադամանքը ցեղասպանության ճշտողականության խնդիրի դիմաց, անշուշտ նորեն գսեմ, չեզոքացնելով, որ Ֆրանսիա գրնա
Բաբերաս ներսեպրի տաշնագիրը, որ Ֆրանսիա ադուցու ունի ներգայացնելու քիլիգո հայության դիմաց, որ Ֆրանսիա ունի շատ խնդիրներ հայության դիմաց, որ գրնա ինքը փագել շատ խաղ ձևով, շատ անկիս ձևով։ Եվ նորեն գուզեմ նշեմ այստեղ, որ խոսինք Սևրի տաշնագրի մասին, մենք խոսինք հայության տաշնագրի մասին, մի տաշնագիր մնե, որ արդեն 5 մեծ բեդությունները, դերությունները ստորագրեցին, որտեղ մեծ մասը վավերացնեցին, որովհետև կամ թակավորություն էին, կամ կայսություն էին, մեկ հատ բեդություն մգա, որ շատ կարևոր դերություն ունի այստեղ, որովհետև ինքներ այդ ուժերու, այդ բեդություներու նախագան Ֆրանսիան է, որ Ֆրանսիան պայման անժամանակ Ֆրանսիայի նախագան պետք է վավերացներ Սևրի տաշնագիրը, հիմա արդեն պետք է խորհրդարանն ալ որոշումը ներկայացնի։ Խորհրդարանը երկու պալատները, խորհրդարանը եւ սենատը։ Ադորամար, եթե սենատը եւ խորհրդարանը Ֆրանսիայի մինակ գերտան եւ գաշխադին իբր թե ասենտե Արցախի ջանանչմանի վրա, անշուշտ այդ ջանանչումը շատ քերեցիկ բարման է, բայց նորեն գսեմ, չեզոքացնելու համար է Սևրի տաշնագրի վավերացումը։ Ես շատ լավ հասկանամ այդ դիվանագիտական աշխատանքները, բայց պետք է մեր ժողովուրդը ևս լավ հասկանա դա։ Իսկ դեղյակը լա եւ լավ հասկանա, որ բարի կամքով մեր հարցը այդպես չի լուծվում, մեր հարցը կլուծվի, եթե արդեն հատուկ մասնավորապես քայլեր կկատարվեն, որպեսի արդեն մեր իրավունքները ոտքի դնենք։ Պարոն Աբրահամյան, վստահաբար հետևել եք նաև Բրյուսելում կայացած հանդիպումներին, եղավ հանդիպում Ալիև Փաշինյան և Մակրոն, եռակողմ հանդիպումից ինչ կարող ենք սպասել, այ ինչպես կվերլուծեք այդ հանդիպումը, քանի որ գիտենք, որ Ֆրանսիան նաև մեծ դերակատարում ունի այս պարագայում։ Նայեցեք, Ֆրանսիայի նախագահի խոսքերուն մեջ, ինչպես որ ներկայացված է, շատ ըստակ է, ինքը գսե ամանհայությանի դիմաց գսե, որ դոները, ասենքե, այս դոները, որովհետև իրենց համար դոներ կան հիմա, այդ դոները արիք մնեն ճիշտ մտածելու ապակառաբերությունները Ադրբեջանի և Հայաստանի հետ։ Ինչ կնշանակե։ Նայեցեք, նախագան Մակրոնը հաշվի չի առնել, որ հայությունը նորեն շոկին մեջն է։ Անշուշտ իրեն համար դոներ կան և շատ ուրախ են, որ Ֆրանսիայի ժողովուրդը գրնան անկիս ձևով այդ դոները անցկացնեն, շատ լավ է ամեն ինչ, բայց մեր կողմը, հայության կողմը, մենք էլ պետք ունենք հայություն անշուշտ, մենք էլ պետք ունենք դոներ, մենք էլ գուզենք, որ մեր ժողովուրդը քիչ մի անկիստ եւ լավ զգա, բայց այդ անկիստ եւ լավ զգարը, եթե քինն է ամբողջ մեր իրավունքները տափալվել եւ ամեն ինչ զիջել, որպեսզի մենք մեր նոր սերունդները հաբակա չունենան, գներեք, մենք չենք գրնար, դոները անշուշտ ընտանիքներ ունենք, երեխեքներ ունենք, բոլորը գուզեն, որ աշխարհի մակարդակով լավ դոնենք այս տարվան վերջը, նորեն կենտրոնացվենք մեր իրավունքներու վրա, նորեն մենք ամեն ինչ պենենք պաշտպանելու մեր ինքնությունը, մեր հայ ինքնությունը, պաշտպանենք մեր պետության ամբողջականությունը, հիմա ադալ գրվի ձև մնե, ասենք նույն ժամանակ, որ մեր զինված ուժերը և մեր երեխաները կգտնվին սարերում, որպեսի պաշտպանեն մեր հայրենիքը, ասենք թե անշուշտ ամիջապես ես
կմտածեմ իր մասին, որովհետև գիտենք ինչ պայմաններով անոնք այս ծմերն, որ շատ ավելի դժվար ծմերն է, ինչ պայմաններով կպաշտպանեն մեր տարածքները, և եթե միտքն ունիմ ներկայացնելու, մինակ գսեմ, որ հայսօր Ֆրանսիայի հայությունը, 600,000 հայությունը, որ կգտնվին Գաբրիել Ֆրանսիա, շատ մեծ պատասխանատվություն ունին և մեծ հնարավորություններ ունին, որպեսի ամբողջ հայության իրավունքները պահպանեն։ Եվ մանավանդ հաշվի առնելով, որ այսօրվա Ֆրանսիայի իշխանությունը և նախագահան ինքը ամիջապես կմիջամտե հայկական հարցի մեջ, և ինքը միջամտելով, այդ պատասխանատվությունը վերցնելով, ինքը մեր կողմեն և ամբողջ հայության կողմեն պետք է ճիշտ հայտարարությունները ստանա, պետք է ճիշտ խոսքերը ստանա, պետք է ճիշտ ցեղով ներկայացվի, ինչ կուզե հայությունը։ Ասենք թե ասկացանք, եթե Հայաստանի հանրապետության իշխանությունը կանդիվի բարոն Մակրոնը, սա մի ճանապարհ մնե, սա մի կապ մնե, բայց ունինք այստեղ մեծ համայնքներ, որ գրնան անոնք կալ նախագահի, Մակրոնի նախագահին ներկայացնել իրենց վահանջները։ Այդպես չէ, որ այսօրվան Հայաստանի իշխանությունը կներկայացնե ամբողջ Ֆրանսիա հայության ամանքները, ուղղակի գապը չեմ հասկանար։ Կնշանակե, եթե այդպես գապ մգա, կնշանակե, որ գա հայկական ամանքներուն մեջ քաղաքական ուժերով, որ այդպես աշխատեցան, որպեսի անոնք իրենց ցայները չզոկացնեցին, իրենց ցայները, որպեսի իրենց ցայները ասանալի չլան Մակրոնի նախագահին, որի Գաբուրիշ նախագահին։ Պարոն Աբրահամյան, ձեզ ինչպես հետևում են Ֆրանսիայի հենց հայ համայնքի ներկայացուցիչները, մեր հայերը, այնպես էլ նաև այստեղ Արևելյան Հայաստանում, ինչպես կառավարության անդամներ, այնպես էլ հենց վարչապետի աշխատակազմից, այ հնարավոր են որոշակի քայլեր լինեն, որոնք որ նաև կարող է վերաբերել Արևմտյան Հայաստանին, այ ինչպեսի առաջարկներ կարող եք անել, որոնց պարագայում նրանք ավելի ողջամիտ եզրակացություններ կարող են անել և արդեն իրենք իրենց քայլերի մեջ կկարողանան ավելի ճիշտ որոշումներ կատարել մեր իրավական կողմը պահելով։ Այո, նայեցեք, անշուշտ վիճակը շատ դժվար է և շատ նուրբ է։ Մենք կալ և ամեն օր դուք կալ գիտեք, որ Արևմտյան Հայաստանը, դուք կալ գիտեք, որ կմտածե մշտականորեն կմտածե Հայաստանի հանրապետության հայության վիճակի մասին, և դուք կալ գիտեք ինչքան պատրաստ ենք և ինչքան կաշխատենք, որպեսի և պատերազմից ժամանակ և պատերազմի առաջ և պատերազմին հետո ինչքան որ կաշխատենք, որպեսի վիճակը շտկվի։ Վիճակը շտկվելու համար չի նշանակե, որ մենք պետք է զիջենք մեր բոլոր իրավունքներում, այդպես բան չի կա։ Գուզեմ, որ հասկանաք, այստեղ մինակ դնդեսության կամ ֆինանսական խնդիրները չեն, հիմա չեմ ասել, որ մեր ժողովրդի աշխատավարձները չի պետք է բարձրացնենք, մեր ժողովրդի դնդեսական և ֆինանսական վիճակը չի պետք է զարգացնենք, այդպես բան չեմ ասել, բայց ամեն ինչ կապված չէ այսօրվան ընտանիքներու ապրելակերպի հետ, ամեն ինչ կապված է հավաքական խնդիրներ ունեն, որպեսի քիչմը մեր ընտանիքները քիչմը անկիստ ապրեն, եթե պետք է վերադառնանք Բատումի Հայաստանի, Բատումի պայմանագրի վրա, ասենք թե անցնենք Զանգեզուրը, անցնենք Սևանի գեսը և Տավուշը, կնշանակե, որ մենք այստեղ կսխալվենք, մեր օրակարգը սխալ է, մենք չենք գրնալ
ամբողջ մեր պետականությունը ազնել տշնամեին, մինակ և մինակ մեր դնդեսական բիջագը կարգավորելու համար։ Սենք թե ադես մտածերագեր, ադես օրագար, բեդությունները ընդհանրապես չեն ընդունում։ Նույնիսկ Թուրքիա, ձայնարուն 20, որ առաջին պատերազմեն հետո դերությունները ձունգի պերին Թուրքիային, Թուրքիան ինչ հրա։ Մեկ գոմեն Սուլտանը վավերացնեց Սևրի տաշնակները, լսելով, որ ավելի լավ է բզդիկ բեդություն ունենան, քան թե ոչ մի բան, մյուս կողմեն Մուստաֆա Քեմալը իրեն տերորիստական և զինված ուժեր ունեն, մտավ Արևմտյան Հայաստանը և Կիլիգյոյի մեջ, և շարունակեցին ոչնչացնել մեր ժողովուրդը և բռնագրվել մեր ամբողջ տարածքները։ Հայաստանի անդրադառնալ կամ Արցախը իրականության և Արևմտյան Հայաստանը մեկ բերության մաս կկազմեն։ Հայաստանի անդրադառնալ որոշել է մեզ մեջ անջատվել 1991-ից։ Այս չի նշանակե, որ մենք ընդունեցինք։ Դե յուրը։ Դե ֆակտո գա, վիճակը գա, բայց դե յուրը մենք չի ընդունեցինք, որ այսօրվան Արևելյան Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը լրիվ անջատվի 1920-ի Հայաստան պետության։ Հայաստանի Հանրապետությունը պետք է հաշվի առնի, Հայաստանի Հանրապետության իշխանությունը պետք է հաշվի առնի, այդ իրականությունն առնի, որովհետև մեր պետականությունը մեկ օրվա, մեկ ամսվա, 10 տարվա պետականությունը չէ, մեր պետականությունը ունի 3-4 հազար տարի պատմություն, և այդ պետականությունը պետք է հիշեցնեմ ձեզի, որ աշխարհին ամենեն հին պետություններից մեկը Արատանում Հայաստանն է, և Արատան գտնվեր Արևմտյան Հայաստանի տարածքում։ Այդ համար մեր պատմությունը հզոր է, մենք մեր ազգը մեծ ազգ է, հին ազգ է, ունի շատ մեծ ընդհանուրությունները, բայց պետք է քիչ միացման լինի, միանանք, որպեսի մեր օրագարքը ընդանուրը լա, ոչ բաժնվածը լա, Արցախի առանձին, Նախիջևանի առանձին, Հայաստանի Հանրապետության առանձին, կամ Արևմտյան Հայաստանը։ Պարոն Աբրահամյան, թերևս խաղաղություն մաղթենք աշխարհին և ողջախոհություն ամենքի, շնորհակալ ենք լավ վերլուծության համար։ Ինչպես որ գտեսնակ, աշխարհը բավական խաղաղության մեջ է, բացի Հայաստանը։ Այո։ Նաև կարող ենք ասել, որ կաշխատենք մեր քայլերն այնպիսին անել, որպեսզի մեր երկիրը նույնպես լինի խաղաղության մեջ։ Մեր երկիրը կլինի խաղաղության մեջ, եթե հայությունը կորոշե միասնականորեն իրեն օրագարկը։ Շնորհակալ ենք հրաշալի վերլուծության համար։ Ժամանակ, շնորհակալություն։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Կհանդիպենք։